Ալե, հետ ալե։ Հարցրուխի են եկել։ Բան չի, նկար է կարող։ Պարոն Դանելյան, ինչու են եկել։ Չեմ հասկանում, ոստիկանությունը ազգային ժողովում էր մարդը մարդկանց, ասենք, խոսքը այքոս օգտագործելուց չի տեսել։ Լավ եք, մի հատ օրինակ բերեք, մի հատ օրինակ բերեք։ Մի հատ օրինակ բերեք, հասկանամ։ Եթե մենք փաստարձանագրենք ենք, դա արձանագրվելու է։ Դուք այդ փաստորեն մենակ ինձ եք կարում արձանագրեք, էլի։ Ձեզ ենք տեսել։ Չէ, բայց ձեզ եք տեսել, բայց այդ տեսանյութը չկա համի։ Հերթով գնացեք տեսանյութը, ուրեմն բացեք սաղ տեսեք։ Մեզ։ Չէ, չի կարելի տենց ասել, Ներկայացրեք, պարոն Դանելյան, մենք արձանագրենք։ Ամոթ է ասել, բայց մի չիմանա, ասենք այքոս օգտագործի, ամոթ է, էլի, այ ամոթ է։ Ներսն է, չէ՞։ Ամոթ, սիգարետ էլ չի եղել, դա սիգարետ էլ չի եղել, ամոթ է։ Ինչի համար են եկել, պարոն Դանելյան, ոստիկանները։ Այս մի բանը այքոս եմ օգտագործել, գնդակահարում եմ։ Ո՞ր հատվածում եք օգտագործել, որտեղի։ Սենյակը։ Բա ինչքան եք տուգանվում հիմա։ Չգիտեմ, ինչքան։ 50,000։ 50,000։ Այո։ Դուք միայն պարոն Դանելյանի ծխելն եք նկատել, ուրիշ պատգամավորներին չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Խի ձեզ ներկայացնել է։ Ձեզ ո՞վ է ներկայացնել։ Ձեզ չեն ներկայացնել, հարգելի, խնդիրը դրանում է, ցավը տանեմ։ Դու կարաք ազգային ժողովի, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկին մի բան ասել։ Ազգային ժողովում այս լրագրողները որ կան, լրագրողները ոչ թե քանի անգամ են նկարահանում ազգային ժողովում այքուս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Այդ մենակ ինձ եք էլի ֆիքսել եք։ Խնդիրը ես բան չի, հարց էս չի, ազգային ժողովի պատմության մեջ սա առաջի դեպքն է։ Բայց դուք ինչ եք օրենք խախտել, պարոն Ես օրենք չի, սենյակը բան եմ, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Ո՞ր հատվածում եք օգտագործել։ Ասես Սենյակում ինչ բան ժամանակ օգտագործել եմ։ Ձեր աշխատասենյակում։ Այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակը, այս աշխատասենյակում, իմ աշխատասենյակում չէ, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, այլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բանը, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է այս ազգային ժողովի պատմության։ Եթե տես բան եղել է, ասենք որ եղել է, այսինքն։ Ջան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջի դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակը հակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասեմ ծխել։